Առանց զարգելու հետևորդներ պոլիտիկայի եթերում շարունակում ենք մենք կրկին կարևորագույն թեմաների քննարկումները այսօր մեր հարցերին պատասխանելու հանրային վերահսկողության կենտրոն հասարակական կազմակերպության ղեկավար Բաբկեն Հարությունյանը շնորհակալ եմ Բաբկեն Հարությունյանին որ ժամանակ տրամադրեց մեզ պարոն Հարությունյան դուք այն անձանցից եք ովքեր նաև ամիսներ առաջ թերահավատորեն վերաբերում են հանգամանքին որ գործող իշխանությունները կգնան հանրահավաքի քանի որ կային հստակ վերլուծություններ, որ չեն կարողանա անհրաժեշտ քվեներ ապահովել հայոյի համար եւ ըստ էության օրերս հաստատվեց նաեւ ձեր եւ տարբեր գործիչների գնահատականներ, վերլուծություններ, իշխանությունները նոր նախագիծ են բերել, որով ազգային ժողովը, որով փորձում են ճանապարհ ստեղծել, որպեսզի հետ կանգնեն այս հանրաքվեից։ Ես խնդրում եմ մեկնաբանել, ինչպես է ձեր գնահատական ինչպես ճիշտ դուրս եկավ, ասենց ասեմ եւ ինչ հիմքերով եք այդ գնահատականը տվել, որը այսօր իրականություն դարձավ, խնդրեմ։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար, նախ ուզում եմ շնորհավորել հանրապետության տոնի արդի։ Հիմա ինչ վերաբերում է ուրեմն սահմանադրական, հակասահմանադրական հանրաքվեին, որովհետև մեզ մոտ ուրեմն փորձեր արվեց եւ հիմա այդ փորձերը շարունակվում են հակասահմանադրական ճանապարհով ուրեմն ազատվել սահմանադրական դատարանից։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը ուզում է ունենալ գրպանային սահմանադրական դատարան եւ սրա համար ուրեմն ոչ մի բանի առջեւ ուրեմն կամ չի արվում։ Մենք հիշում ենք դրա բազմաթիվ հայտարարությունները, որոնք շատ հաճախ ուրեմն ուղեկցում էին անձնական նույնի վիրավորանքներով, սահմանադրական դատարանի նախագծի հասցեին չեցված, ուրեմն հիշում ենք նաև այն գործընթացը, երբ որ ուրեմն որը մեջ Հրայր Թովմասյանի սամիտ ձերբակալվում, հետո բաց թողնվում, ուրեմն երեխաներին էին կանչում հարցակցության, ու այս ամբողջ գործընթացը ուրեմն մենք շատ լավ հիշում ենք, ու նաև հիշում ենք, թե երբ որ ասում ենք, որ իշխանությունը չունի ուրեմն համապատասխան քանակի ռեսուրս, իշխանությունը չունի բարգանիչ, որպեսզի սահմանադրական հանրաքվեի միջոցով ազատվի ուրեմն ներկա կազմից, ՍԴ-ի ներկա կազմից։ Ըստ համար բնականաբար պետք է որոշակի քայլեր իրականացվեն, ասեն, որ կորոնավիրուսի հետ պայմանավորված այս մարդկանց բախտը բերեց։ Իրենք այս պատճառով ուրեմն փորձում են հրաժարվել հանրաքվե անելու ուրեմն տարբերակից եւ ազգային ժողովի միջոցով լուծել սահմանադրական դատարանի կազմի փոփոխման հարցը։ Գիտեք, սա ունի նաեւ դրական կողմ, որքան էլ որ ելի եմ ասում, ցավում եմ, որ այս հակասահմանադրական ճանապարհով ուզում են ազատվել ՍԴ-ի, բայց ունի դրական կողմ։ Ավելի լավ է թող այսօրվա պատգամավորները, որոնք ուրեմն իշխանության պատգամավորները ստանում են աշխատավարձ, քաղաքական պատասխանատվություն, ուրեմն հսկայական պարգևավճարներ են ստանում, ավելի լավ է թող գնան, ուրեմն իրենք դրա դարձնեն այս կեղտոտ գործը, քան թե թողեն ժողովրդի ուրեմն հայեցողության, հետո որ չբարթենացն, այդպես եղավ օրինակ սահմանադրական հանրաքվե եւ այլն, կապ չունի կփոխվեր չէր փոխվի, իսկ որին համոզմամբ միևնույն է իրենց անհրաժեշտ 650,000 ձայն հավաքի չէ հաջողվել, բայց ամեն դեպքում ժողովուրդը ինչ-որ մի մասնակից է դառնալու հակասահմանադրական գործընթացին։ Գնան իրենց ազգային ժողովի, իրենց քայլական պատգամավորներով ստանձնեն այդ պարտավորությունը, այդ կեղտոտ ապօրինի գործընթացը, թող այդ 3.5 միլիարդ դրամը, որը որ նախատեսում է ծախսել հանրաքվեի համար, այդ գումարները գոնե կմնա պետության բյուջեին, որ էլի որպես հետևանք է տեղ ունենալու, եթե իրենք գնան այնուամենայնիվ որոշեն գնան փոխեն ՍԴ-ը, ինչ-որ ժամանակ հետո, երբ որ ազատենք այս չարաբաստիկ իշխանություններից, արդեն կունենան իրավական, ամբողջական, անվիճելի հիմքեր, որպեսզի այն պատգամավորները, ովքեր մասնակցել են այս ապօրինի գործընթացին, գնան նստեն։ Պարոն Հարությունյան, դուք ասում եք, որ լավ է, որ հանրությունը մասնակից չի դառնում այս հակասահմանադրական հանրաքվեի համար, բայց այս հանրաքվեն ընդդիմության համար իմ գնահատմամբ կարևոր էր այն իմաստով, որ հնարավոր էր արձանագրել
առանց էյֆորիայի քվեարկության գնացող հանրության տրամադրությունները, այսինքն եթե չկա այս հանրաքվեն, ապա իշխանությունները կարծեք թե շարունակում են այդ մոտեցումը, որ իրենք ունեն 80% աջակցություն հանրության եւ գնում են 2018-ի լոզունգներով, հա, իշխանապողությունից առաջ տեղ ունեցած լոզունգներով, որոնք ավելի շատ էյֆորիկ են, զգացմունքային են, քան ռեալ պոլիտիկի հետ կապ ունեն։ Այս իմաստով արդյոք ընդդիմությունը ավելի շատ չի կորցնում, քան իշխանությունը, որը գնում է չեղարկման ճանապարհով։ Իհարկե միանշանակ համաձայն են, եթե ուրեմն այդ հանրաքվեն այնուամենայնիվ դեպքում ունենար, իշխանությունը միանշանակ ապալվելու էր, հետո ընդդիմությունը ասել է, տեսեք, որ դուք չունեք այդ վարկանիշը, ինչի մասին դուք անդադար խոսում եք, չգիտեմ եւ այլն։ Սա անհերքելի է։ Բայց կա խնդրի երկրորդ մասը, հասկանում եք, եթե մենք պետք է նայենք ոչ թե իշխանություն, ընդդիմություն հարաբերությունների կոնտեքստում, պետք է նայենք մեր պետական շահին։ Այ իմ համար այդ 3.5 միլիարդ դրամը, որը պետք է ծախսվի, ուրեմն այդ հանրաքվեն իրականացնելու համար, դա մեծ գումար է, որը կարող է ծառայել առավել եւս ներկա, հա, ցանկացական պայմանների պետության մեր ժողովրդի պարիկների համար, ոչ թե Նիկոլ Փաշինյանի հիվանդ ցանկություններն իրականացնելու համար։ Ես առավել նայում եմ այս կոնտեքստը։ Իհարկե, եթե հանրաքվեն նորից տեղի ունենա, իշխանությունը միանշանակ անհրաժեշտ ձայնը չէր հավաքել, տապալվելու է եւ ընդդիմությունը ասելու է տեսեք, որ ձեր վարկանիշը էականորեն է։ Բայց քանի որ մենք շատ լավ գիտենք Նիկոլ Փաշինյանին, որ հետո կաններ կասեր, այ նախկիները նորից այնուամենայնիվ չգիտենք, ծեփելու ենք, փռելու ենք, բարձվում է իշխանության ներսում կա դավադիրներ, այսինքն ինչ որ մեկին սարքել խաղության լոկված, դա է այդ մարդկանց ինչ որ մի հոգու վրա կամ մի քանիսի վրա, ինչ որ մի ձև էլի ինչպես միշտ սղացնել թեման անցկացնել։ Այնպես որ ինքը միշտ ասելու է, որովհետև Նիկոլը գիտեք, մենք բազմից ենք չէ տեսել, դիմադիր Նիկոլ Փաշինյանը մի բան է ասում, վարչապետ Նիկոլ Փաշինյանը մի բան է ասում, վարչապետ Նիկոլ Փաշինյանը մի բան է ասում, ինչ ասում է, ասում վարչապետ։ Այսինքն մարդ, ով որ ուրեմն առավոտից երեկո խոսք անընդհատ փոխում է, ինքը անպայման մի բան ասել։ Հիմա իրանք ինչ կասեն չեն ասի, ես կարծում եմ յուրաքանչյուրը տեսնում է, ինչպես իշխանության վարկանիշը ընկել ուրեմն մուտքատեղից ներքև։ Ես ապշում եմ, որ ասում են, այ մենք կարող ենք ժամը 1-ը հարաբերել։ Հասկանում եք, ինչի համար եմ ապշում, որտեղ մի շատ բաց պատճառով չի կարելի այսքան ցածր կարծիք ունենալ ոյ ժողովրդի ու հասարակության մեջ։ Որովհետև երբ որ դու այդ արտահայտությունը անում ես, մտածում ես, որ այնուամենայնիվ ինչ որ քանակի հավատացումներ կան այդ հայտարարության, հա։ Ու իրանք այս ոճով շարունակում են։ Մենք կարծում եմ որևէ մեկի համար ուրեմն վիճելի չէ, որ այս իշխանությունը կտրվել է իրականություն։ Ինչ չափով է կտրվել, ամեն մեկը դա յուրովի է պատմում։ Բայց տեսեք, պարոն Արությունյան, իմ հարցի ենթատեքստը, այսպես ասեմ, ինչու՞մն էր, որ ըստ էության մենք կարող ենք արձանագրել, նաև տարբեր վերլուծաբաններ են արձանագրում, որ գործող իշխանությունները տապալել են արտաքին քաղաքական հարաբերությունների մասով, տապալել են տնտեսական բարեփոխումներ, ընդհանրապես տնտեսական կյանք թե կարծեք թե կոլապսի գնում, վառ օրինակ բերեմ, որ արտաքին քաղաքականության մասով ինչքան են վատացել այս իշխանությունների գործերը, որ օրինակ Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինը ԵԱՏՄ ընդհանուր ժողովի ընթացքում, հեռավար ժողովի ընթացքում մերժում է Հայաստանին եւ Բելարուսին գազի գնի իջեցման մեջ, բայց օրինակ օրերս պարզ դարձավ, որ Վրաստանի համար 15% գազի գինի իջնելու է։ Մյուս կողմից մենք տեսնում ենք կորոնավիրուսի այս համավարակը, թե ինչքան է տնտեսական դժվարություններ բերել, որոնք իշխանությունների համար ռեալ անհաղթահարելի դժվարություններ են։ Իմ հարցի սեյությունը այն էր, որ այդ հանրավաքը կարծեք թե մանդատ էր տալու ընդդիմությանը, ասել իշխանությանը, որ պետք է գնալ, չգիտեմ, նոր այն ճանապարհով, որը տեսնում է ընդդիմությունը, այն լուծումները, որոնք առաջարկում են ընդդիմությունը, մասնավորապես արտախորհրդարանական ընդդիմությունը։ Այսպես առանց այս հանրաքվեի մենք չունենք հստակ պատկեր, թե հանրության որքան մասը դադարել է վստահել այս իշխանությանը։
Ոնց ինչ ընդդիմությունը ինչ ճանապարհով պետք է գնա նրան, որ իշխանությունները համոզվեն, որ իրենք չունեն նախկին վստահությունը։ Ես իմ խոսքում անդրադարձա կարծում եմ ես։ Տեսեք, էլի եմ ասում, եթե նույնիսկ Հանրաքվեն տեղի ունենար եւ իշխանության նախաձեռնությունը տապալվեր, անպայման Նիկոլ Փաշինյանը գտնելու էր որևէ ուրեմն պատճառ, որպեսզի այլ մեղադրել այլոց, չգիտեմ, ինչ-որ նախկին ներկա ապագա։ Սա միանշանակ լինելու է։ Հիմա մեր իշխանությունները ուրեմն ցավոք սրտի կտրված լինելով իրականությունից չեն կարողանում մի պարզ պատճառ, մի պարզ բան հասկանալ, որ պետք է հաշվի նստեն իրողությունները։ Այս մարդիկ կտրվել են, հիմա դա կլինի սահմանադրության հանրաքվեի տապալում, թե այլ բան, դա իշխանության համար էական չէ։ Այսինքն, տեսեք, կորոնավիրուսի խնդիրը, հա։ Մենք տեսնում ենք, թե արդեն մեր մոտ ուրեմն թվերը ուր է հասել, այսինքն փոքրիկ Հայաստանում օրական կարող է լինի 450 ուրեմն վարակվածության դեպք, մի ամբողջ միլիարդից ավել բնակչություն ունեցող Չինաստանում 1 դեպք կամ 7 կամ հարևան Վրաստանում ասենք օրական 1։ Հիմա սա ուրեմն լեգիտիմ հաստ է, որ ընդդիմությունը ասի դուք տապալվել եք, չէ, ասում է, բայց իշխանությունը էլի ասում է դե ամբողջ աշխարհում վիրուսը կա, մենք պայքարում ենք, կանոնություն եմ ասել, որ ինչ է լիներ սահմանադրական հանրաքվե, թե որևէ այլ ուրեմն գործընթաց, մենք այս իշխանությունը իրեն դնելով ամենագետի, ամենակարողի տեղ, հետևություններ չանելով այսօրվա ստեղծված ծանր իրավիճակից իր այլ շարունակել։ Սրա համար միակ լուծումը պետք է ազատվել այս իշխանությունից։ Պահին կա ճանապարհ։ Դուք ասում եք, որ պետք է ազատվել այս իշխանությունից։ Կա ճանապարհ, ո՞րն է այդ ճանապարհը։ Չգիտեմ, փողոցային պայքարով է դա լինելու, թե իրավիճակը լինելու է այնպեսին, որ ընդդիմությունը միավորվի եւ իշխանությունը համաձայնվի հեռանալուն կամ արտահերթ ընտրություններին։ Ո՞րն է ճանապարհը այս պահին, տեսլականը ո՞րն է։ Իմ խորին համոզմամբ կա մեկ ճանապարհ, դա ինստիտուցիոնալ ընդդիմության ձևավորում, որը գոնե այս պահին ես չեմ։ Կա սպասում են, հա, որոշակի գործընթացներ կամ կանխատեսումներ, որ հույսեր կա, որ այդ ընդդիմությունը կձևավորվի, բայց այս պահին ձևավորված ինստիտուցիոնալ գործիչ ունի, որը կարողանա պայքարել այս իշխանության հետ։ Դրա համար իշխանությունը սա լավ գիտակցելով միշտ օգտագործում է եւ սկսում է շանտաժի ենթարկել։ Ուրեմն ժողովրդին ասելով, այ եթե մենք գնանք, ուրեմն հետ են գալու, ասենք, նախկին իշխանություն։ Մարդը ակնհայտ ասում է, կամ ես, կամ նախկինը, ինչը իրականության հետ որևէ աղերս չունի։ Այո, նախկին իշխանություններն էլ իրավունք ունեն մասնակցել գործընթացին։ Ձեզ համար զավեշտալի չէ, որ երեք ազգային ժողովում վարչապետ Փաշինյանը ծխախոտի հայտնի գործով ասաց, որ 5 տարի այդ մեխանիզմը գործում է 5 տարի շարունակ եւ եթե որևէ մեկը պատասխանատու է, ապա պատասխանատու է Սերժ Սարգսյանը դրա համար։ Ուրեմն ինձ համար ասում եք զավեշտալի չէ, որ Փաշինյանի հայտարարությունը շատ դժվար է գտնել հայտարարություններ, որը զավեշտալի չէ։ Մնացած բոլոր հայտարարությունները, որ Փաշինյանը մեկը մյուսից ավելի զավեշտալի։ Ես ելի եմ ասում, այս մարդը ուրեմն տարիներ շարունակ ոդի մեջ կսել այսօր իշխանության, այն ինչ որ խոստացել է, ինչ որ ասել է, ամեն ինչ մոռացել է, ամեն ինչ բաժանել է սև ու սպիտակի, ունի մեկ գործի։ Ինչ ձախողել է, ասում է նախկիներ։ Այդ մնում է կորոնավիրուսի տարածումը նախկիներն են մեղավոր, սիգարետը նախ։ Այսինքն հիմա սիգարետը արտահանելու նախկիները մեղավոր։ Որտեղ այդ գործիք չունի։ Եթե վերլուծեք Նիկոլ Փաշինյանի անցած քաղաքական ճանապարհը, տեսնեք, որ ինքը ամբողջ իր ուրեմն գործունեությունը կառուցել է մեղադրանքների հիման վրա։ Եկա մի բան, երբ որ ստանձնում են ուրեմն իշխանությունը, այդ ժամանակ սկսեց արդեն մեծ գործունեներ, հա, որ կլինի ազատ տնտեսական հարաբերություններ, օլիգարխիայի վերջնական, այդ խնամի ծանոթ բարեկամ կլանային ուրեմն սիստեմը կվերացնենք, կադրային քաղաքականություն, բայց ինքը ուրեմն հիմա նույն կադրային քաղաքականության ամենախայտարար ուրեմն ղեկավարն է եղել։ Մեր նախկին բոլոր ուրեմն նախագահների ժամանակ չենք ունեցել այնքան անընդունելի, վտանգավոր, ապազգային կադրային քաղաքականություն,
ինչպես Նիկոլ Փաշինյանի բարած կադրային քաղաք։ Ոսկե տնտեսական կարևոր ցուցիչ է, որը իմ համար ես միշտ նայում եմ ասում, երբ որ կլինի ազատ տնտեսական հարաբերություններ, կվերանա այդ գաղտնիք մենաշնորհների ժամանակ դա կլինի ցուցիչ, որ այո տեղի են ունենում իրական տնտեսական փոփոխություն։ Բայց մենք հիշում ենք, որ Նիկոլ Փաշինյանը բազմիցս խոսել է, որ այ հեսա ուրեմն մեկնարկում ենք հեղափոխության երկրորդ փուլը տնտեսական հեղափոխություն։ Այս մարդը արդեն երևի 115 անգամ տնտեսական հեղափոխության երկրորդ փուլ է այդ։ Ոնց կարող է ես մի լուրջ եմ։ Հələ վերջում էլ ասում եմ այդ արդեն չէր ասում ցինիկ չեն չի, որ մի այդ նման արտահայտություն արել, բայց մենք նորից պատրաստում ենք դրա մեկնարկել։ Ինչ է։ Շաքարը, բանանը, ինչ կար մի գները ամեն ինչի մեր բոլորիս ուրեմն բարերար։ Ինչ ներմուծում էր, սիկիները աճում են, ամեն ինչ գնում է նույն ձևով կոնսեպտ։ Սա ինչ է նշանակում, նշանակում որ ընդհանրապես ուրեմն փոխվել են երկրում անունները, իսկ համակարգը մնացել։ Ու հիմա այս ստեղծված ուրեմն ծանր, չէ՞, սա էլ մի օբյեկտիվ պատճառ է։ Կորոնավիրուսի հետևանքով ստեղծված ծանր ուրեմն սոցիալ-տնտեսական իրավիճակը իր խոսքը ասել չի կարող անվերջ մարդը նստել տանը չաշխատել ու ապրել, չի կարող անվերջ պարտքանել։ Դուրս են գալու, ասում են սոված։ Այդ ժամանակը տեսնենք, որ պատասխան կարող է։ Պարոն Հարությունյան, ամփոփելով մեր զրույցը, դուք ձեր գնահատմամբ այսօր ընդդիմադիր դաշտում ինչպիսի ուժեր կան, եթե կենտրոններով կարող եք նշել, որոնք կարող են միավորվել ձեր գնահատմամբ եւ ստեղծել այդ ինստիտուցիոնալ առողջ ընդդիմությունը, որը կարող է դրական փոփոխություններ բերել եւ ինչպիսի ծրագրով պետք է գա խնդրեմ։ Գիտեք, նախ առաջինը պետք է ունենան այդ ծրագիրը։ Ոչ թե որտեղ մեր մոտ գիտեք շատ հաճախ միավորվում են, բայց չեն ունենում ծրագիր, չեն այդ միավորումը դնում ինստիտուցիոնալ հիմքերի վրա, ուղղակի միավորվում են, կար ժամանակը սպառվում են գնում։ Մենք տեսել ենք բազմաթիվ օրինակ, բայց մենք հիմա տեսնում ենք, որ ցավոք սրտի ազգային ժողովում ներկայացված ընդդիմադիր ուժերը չեն կարողանում ապահովել լայն կոնսոլիդացիա, դա պետք է անեն ուրեմն արտախորհրդարանական ուժերը կամ քաղաքական հայտ ներկայացրած անձը։ Ես միանշանակ հույսը տեսնում եմ միայն այս դաշտում, արտախորհրդարանական դաշտում, որտեղ կա այո այդ կա գործընթաց, կա հնարավորություն, թե ովքեր անուններ այս պայն նախընտրում են չտալ, ումո դա ինչ չափով կստացվի, ցույց կտա ժամանակը, որովհետև գիտեք հիմա պրոցեսները շատ արագ են ցանկանում, մենք չգիտենք, որ օրինակ 2-3 ամիս հետո Նիկոլ Փաշինյանի վարկանիշը լինի 3% թե 10%։ Չէ, հիմա տեսնում ենք, որ շշտակ ուրեմն ընկել է։ Մենք տեսնում ենք, որ հասունանում է սոցիալական քաղաքական այս իշխանությունները անճարությունից ելնելով արդեն ակտիվիստներն են տանում վերման ենթարկում տանում քաղաք, որտեղ հասկանում հենց մեկը դա փողոց վաղը երկուսը 12-ը 100 չգիտեմ քանիս։ Դրա համար փորձում են ուրեմն անդադ ինչ որ sense վերման ենթարկելով խնդիրը փակ։ Բայց այս process-ը չի կարող երկար շարունակել։ Այս գործիքը, որ այս իշխանությունը կիրառում է, ես ասեմ, որ շատ կարճ ժամանակ է մնացել այս գործի դառը։ Երբ որ այդ սոցիալական բունտը ուրեմն շատ ավելի մեծ մասշտաբներ կզբաղեցնի, այդ ժամանակ բոլորը դուրս կգան փող։ Թե որ քաղաքական ուժը, թե որ անհատ իրեն ոնց կտեսնի, դա ցույց կտա ժամանակ։ Ամեն դեպքում ես կարծում եմ առաջիկա, չգիտեմ, 2-3 ամսում մեծ մոտ քաղաքական դաշտում տեղի կունենան նշանակալի իրադարձություններ, հայտեր կներկայացվեն, անկախ նրանից այս արտակարգ դրությունը անշ։ Շնորհակալ եմ պարոն Հարությունյան մեր հարցերին պատասխանելու համար։ Ես հիշեցնեմ, որ մեր հարցերին պատասխանում էր Հանրային վերահսկողության կենտրոն հասարակական կազմակերպության ղեկավար Վարդգեն Հարությունյանը։ Ստեսություն։